Այսօր արտակարգ դասախոսության ծրագրի շրջանակներում ձեզ կներկայացնեմ եղեռնազարք հայ գրողները և թուրքական քաղաքականությունը թեմայով փոքրիկ դասախոսություն։ Ես գրականագետ Արշալ Լույս Գալստյանն եմ։ Թեմայի ընտրությունը պատահական չէ, հասկանալի է, մենք ապրիլ 24-ին նախաշեմին ենք մեր եղեռնի 105-րդ տարելիցին, և այս համավարակի պայմաններում թող սա ևս լինի յուրատեսակ հարգանքի տուրք հիշեցում մեր անմեղ նահատակներին։ Այսօրվա իմ քննարկման դասախոսության նյութը իրականում եղեռնի պատմությունը չէ, այլ այն գրողները, այն մտավորականները, այն սերունդը, որը դարձավ այդ եղեռնագործության զոհը, ստեղծելով այն գրականությունը, որը այսօր մեզ թույլ է տալիս ճանաչել ու հիշել նաև այդ մարդկանց։ Այն, որ եղեռնի պատմությունը յուրաքանչյուր հայի ծանոթ է, կարծում եմ կասկած չկա։ Դեռևս 1893 թվականից սկսած Սուլթան Աբդուլհամիդի կազմակերպած ջարդերը, որոնք հետագայում ընդամենը փոխվեցին երիտուրքերի հեղափոխությունից հետո անուններով, կազմակերպիչներով, հետո դարձավ Քեմալ Աթաթուրքի իշխանության ժամանակ և դրանից հետո էլ շարունակվեց, ըստ էության մենք ունեցանք ավելի քան 2 միլիոն զոհ։ Բավական է հիշել, որ 1921 թվականին, երբ Թալյատին սպանելուց հետո Սողոմոն Թեհլերյանին հենց սպանության հաջորդ օրը քննիչը հարցնում է, թե դուք արդյոք խղճի խայթ չեք զգում մարդ սպանելու համար, Թեհլերյանը հայ վրիժառուն համարձակ պատասխանում է, որ ոչ, ինքն խղճը հանգիստ է, որովհետև ես վրեժ եմ լուծել այն 2 միլիոն անմեղ նահատակների համար, որոնք դարձան այդ եղեռնագործության զոհը։ Իսկապես ամեն ինչ սկսվեց 890-ականներից և հետագայում էլ շարունակվեց։ Սակայն, ինչպես նկատեցիք, իմ դասախոսության վերնագիրը նաև թուրքական քաղաքականություն է, որովհետև սիմվոլիկ ապրիլի 24-ի սկզբում 235 ձերբակալված հայ մտավորականներ, որոնց թիվը հետագայում հասավ ավելի քան 800-ի, հետո 15 թվականի տարբեր ամիսներին տարբեր վայրերում գազանաբար հոշոտված արևմտահայ մտավորականների մեջ էին տասնյակ հայ գրողներ, նրանցից շատերի անունները մեզ այսօր էլ շատ լավ հայտնի են՝ Գրիգոր Զորրաբ, Դանիել Վարուժան, Սիամանթո, Ռուբեն Սևակ, Ռուբեն Զարթարյան, Արտաշես Հարությունյան, Երուխան, Տիգրան Չոքյուրյան։ Այս ցանկը ցավոք երկար կարելի է շարունակել, սակայն այն, ինչ անում էր թուրքական կառավարությունը և անում էր հայ մտավորականների ու հատկապես հայ գրողների նկատմամբ, առանձին քննության նյութ է։ Ես կուզենայի հիշատակել, որ հայ գրողները, մեր մեծ գրողները ժամանակին ասել է, թե չէին ճանաչում, սխալ կլիներ, նրանք ճանաչում էին, սակայն մարդկային հոգեբանությանը բնորոշ մեկ կետ կա՝ հավատալ և սպասել հույսով, որ ամեն ինչ լավ է լինելու։ Աբդուլհամիդի կազմակերպած ջարդերից հետո, երբ եղբայրություն և հավասարություն կոչերով, կարգախոսներով 1908-ին իշխանության եկան երիտուրքերը, ոչ միայն հայ գրողները, այլև շատ հայ մտավորականներ ու մի ողջ ժողովուրդ իսկապես հավատով լցվեց, հավատով, որ ամեն ինչ ավարտվել է և գալու են նոր ժամանակներ, հավասարության ու եղբայրության ժամանակներ։ Սակայն ընդամենը ամիսներ անց, արդեն 1909 թվականին Ադանայում կազմակերպված ջարդերով թուրքերը ևս մեկ անգամ ապացուցեցին, որ ոչինչ չի փոխվել։ Համենայն դեպս իրենց կարգախոսներն են միայն փոխվել, իսկ քաղաքականությունը մնացել է նույնը։ Պոլիս վերադարձած և Թուրքիա վերադարձած շատ հայ մտավորականների ու գրողների հետ մարդիկ հասկացան, որ թուրքական քաղաքականության մեջ իսկապես փոխվել են միայն պարագլուխները, չնայած նույն 1909 թվականին երիտուրքերը հավատացնում էին, որ ընդամենը թյուրիմացություն է եղել, և պատահական չէր, որ նույն ջարդերը կազմակերպելուց հետո, նույն 1909 թվականին երիտուրքերը կարողացան համոզել և, այսպես ասած, նույնիսկ հյուրասիրությունների հրավիրել շատ հայ մտավորականների, իբրև թե ապացուցելով, որ տեղի ունեցածը միայն թյուրիմացություն է, սակայն արդեն ճշմարիտ հայ մտավորականները, գրողները շատ լավ հասկանում էին, թե ինչ էր տեղի ունեցել։ Վկայությունը Դանիել Վարուժանի, Սիամանթոյի ստեղծագործություններն էին։ Բավական է հիշել հենց նույն 1909 թվականի ջարդերի ուղղակի արձագանք հանդիսացող Սիամանթոյի «Կարմիր լուրեր» բարեկամես ժողովածուն։ Այս ժողովածուի բանաստեղծությունները այսօր էլ բոլոր հայերիս համար մի տեսակ
Ոչ միայն զգայացունց են եւ առաջացնում են սարսափելի հիշողությունները հավոր եղեռնի հետ կապված, այլ նաեւ մի տեսակ ազդակ են հիշելու եւ չմոռանալու այն, ինչը թուրքական քաղաքականությունը հստակ կերպով կազմակերպեց ու իրականացրեց 19 թվականին իհարկե, իսկ Սիամանթոն ներքին ուրեմն տեսողությամբ եւ ցավոք նաեւ զգայությամբ հասկացավ, թե ինչ է լինելու 15 թվականին, այսինքն հետագայում Պարը, Սուկ, Լոգանգ, Կույրը, Դաշույն եւ այս շարքը կարելի է շարունակել բանաստեղծություններում Սիամանթոն ցավոք ներկայացրեց ոչ միայն այն, ինչը տեղի էր ունեցել 1909 թվականին, այլ նաեւ այն, ինչը տեղի էր ունենալու հետո, այն, ինչը տեղի էր ունենալու հենց իր հետ Պարը բանաստեղծության մեջ 20 հայ հարսներին մերկացնելով, քարյուղ լցնելով, ստիպում էին, այրում էին եւ ստիպում էին պարել, որովհետեւ թուրքի աչքերը կարոտեին իրենց բարերն են, թուրքի աչքերը կարոտեին մեր ձևերուն ու մեր մահվան։ Սիամանթոն սա ներքին դիտողականությամբ շատ լավ հասկացել էր։ Չբեր ամուլ թրքուհին կախարդ գուշակուհու խորհրդով 7-16-ամյա հայ կույսերի արյան մեջ պետք է լողանա, որպեսզի անցնի թուրքի չբերությունը, թուրքի ամուլությունը։ Կույրը բանաստեղծության մեջ 80-ամյա թուրք ծերունին, որը անհաղորդ է մնացել այսպես կոչված խրախճանքից հայերի ջարդերից, թուրք է տալիս եւ հագուրտ է ստանում իր վայրակ ձգտումներին, իր առջև կանգնած անմեղ հայ աղջնակի սիրտը դաշույնը խրելով, եւ երբ այդ արյունը լցվում է նրա աչքերը, նա բացականչում է, լույսն է, որ ես կտեսնեմ։ Հասկանալի է, որ այս շարքը ցավոք դեռ երկար կարելի է շարունակել, հասկանալի է, որ Սիամանթոն ոչ միայն հասկացել էր, թե ինչ է տեղ ունեցել 1909-ին եւ ինչպես էին մեզ խափում, այլ նաեւ շատ լավ հասկանում էր, թե ինչ է տեղի ունենալու հետագայում։ Նույնը նաեւ Դանիել Վարուժանը։ Դանիել Վարուժանի համար նույնիսկ 1909 թվականը դեռ չեկած, արդեն պարզ էր այն քաղաքականությունը, թե ինչ էր անում Թուրքիան, ինչ էր անելու Սուլտան Աբդուլհամիդը եւ ինչ էին անելու նրան փոխարինելու եկող մյուս բոլոր թուրք իշխանավորները, դրանք լինեին երիտ թուրքեր, թե Քեմալ Ատաթուրքի ժառանգորդներն ու հետևորդները։ Դանիել Վարուժանը հստակ նախանշում էր մեզ կոտորող 4, այսպես ասած, գործոնները. Սուլտանը, Ալլահը, թուրքական խուժանը եւ ցավոք նաեւ Եվրոպան, որովհետեւ Վարուժանը հասկացել էր, որ Եվրոպայի անտարբեր աչքերի ու հայացքի ներքո են կատարվում այդ ամենը։ Ուրեմն ինչպես չզարկվեր, ինչպես եղեռնապատումի չվերածվեր հայ գրականությունն ու հայ գրողները, բայց այս ամենի կողքին կար նաեւ այդ քաղաքականությունը, որը կարծես մեզ մի կողմից թմրեցնելու, թուլացնելու եւ խափելու մինչև այսօր էլ քաղաքականությունը հիշեցնում։ Գրիգոր Զորապի վկայություններում, նաև Գրիգոր Զորապի եւ Վարդգեսի հեղափոխական գործիչ Վարդգեսի, դաշնակցական գործիչ Վարդգեսի սպանության մանրամասները ուսումնասիրելիս պարզ է դառնում, որ այն ամենը, ինչ կատարվում էր թուրքական ծրագրված քաղաքականության շնորհիվ, հստակ պատճառաբանություններ չակերտավոր, պատճառաբանություններով էր կատարվում, որովհետև այդ պատճառաբանությունները հետո պետք է ի ցույց դրվեին քաղաքակիրթ Եվրոպային, որ մենք ոչինչ չենք արել։ Զորապի ձերբակալության օրը Թալիատն այցելում էր նրա կնոջը։ Սպանության երեկոյան այցելում էր Զորապի կնոջը եւ հայտնում, որ ընդամենը ճանապարհին, Տիգրանակերտի ճանապարհին, Զորապը կատվածահար է եղել, սրտի կատված է ստացել, իսկ Վարդգեսի կնոջը, որ մինչ այդ արգելված էր Թուրքիան լքել, թույլ տվեցին մեկնել Բուլղարիա։ Այսինքն մի կողմից կազմակերպված ջարդեր, իսկ որ կազմակերպված էր, դրա մասին նույն թուրքական արխիվներն են հստակ վկայություններ տալիս, հիշենք թեկուզ եղեռնի գլխավոր կազմակերպիչներից Նազմի եղեռնի նախորեին հնչեցված միտքը, որ սա հարմար առիթ է, կոտորենք եւ վերացնենք հայերին, վերացնենք այն հայկական ոգին, որ կա մեր հողերի վրա, իրենք դա իրենցն էին անվանում, եւ պատահական չէր, որ եղեռնի օրերին, այսօրվա բարերով ասած, շրջաբերականները, որ իջեցվում էին տարբեր վիլայետների իշխանավորներին ու ղեկավարներին, սարսափելի հրահանգ կար չխնայել անգամ
ուրորոցի երեխաներին։ Սա իր թուրքական քաղաքականությունը։ Սա իր այն հստակ ձևակերպված քաղաքականությունը, մի կողմից ցույց տալ քաղաքակրթություն, հոգատարություն, սրտացավություն, մյուս կողմից կոտորել անխնա, կոտորել թուրքաբար, անգամ կարելի այսօր, եթե հայերենը թույլ տասել, թուրքորեն կոտորել, եւ կոտորեցին այդպես։ Պատահական չէր, որ նույնիսկ Վարուժանի ու Սիամանտոյի ու մյուս մեր հայ մտավորականների դեռ մի մասի մահվան մասին տեղեկություն չունեցող Հովհաննես Թումանյանը նույն 15 թվականին պետք է հոգեհանգիստը գրեր։ Պետք է կոչ աներ որբերին հանգիստ, հանգել, որովհետև մարդակեր գազան մարդը դեռ երկար էսպես կմնա։ 18 թվականին հետագայում, երբ Թումանյանը գրեց «Բերան արնոտ մարդակեր այն անբան», 1000 դարում հազիվ դարձավ մարդասպան, երևի թե, եթե կարելի այդպես ասել, մեծ լորեցու թույլ տված փոքրիկ սխալներից մեկն էր, որովհետև սխալ իհարկե չակերտների մեջ, որովհետև Թումանյանը կարծում էր, որ մարդակեր գազանը 1000 դարում մարդակերից մարդասպան է դարձել։ Մինչդեռ հետագա պատմությունը ցավոք ցույց տվեց, որ մարդակերը մնացել է նույն մարդակերը։ Վկայությունը Քեմալ Աթաթուրքի հաջորդների կազմակերպած ջարդերն էին, 20-րդ դարավերջին Սումգայիթի ու Բաքվի ջարդերը։ Դրանից հետո նորորյա մեր նորորյա պատմության անցքերը, ապրիլյան քարորյա պատերազմի ընթացքում, ընդհանրապես անուններով ձևափոխված փոքր եղբոր եւ մեծ եղբոր օժանդակությամբ կատարվող թրքաբար կատարվող այդ սպանությունները վկայություն են, որ մեր մտավորականների գրականության եւ ժողովրդի հանդեպ ոչինչ չի փոխվել թուրք-ադրբեջանական քաղաքականության մեջ։ Հակառակ դեպքում ինչպես կարելի է բացատրել այն հանգամանքը, որ 2004 թվականին նույն Եվրոպայի աչքի առաջ Բուդապեշտում հայ սպա Գուրգեն Մարկարյանին 16 կացնի հարվածով կացնահարած ու սպանած Ռամիլ Սաֆարովը, որը իբրև թե ցմա դատապարտվեց Եվրոպայում, ապա արտահանձնվեց Ադրբեջանին եւ հաջորդ օրն իսկ Ադրբեջանի նախագահի հրամանագրով ազատվեց պատժից, ստացավ բնակարան եւ ֆինանսական փոխհատուցում, եւ հետո էլ ռուսական հերոստալիկներից մեկին տված հարցազրույցում ժպիտը դեմքին ասում էր, որ այո, ինքը դարել է գիտակցաբար եւ մեծ հաճույքով։ Իսկապես հաճույք էր նրանց համար մեզ սպանելը։ Նույն կերպ նրանք վարվեցին նաև 16 թվականի հայտնի դեպքերի ժամանակ, որովհետև մեր տեսակին բնորոշ չէ սպանել տանջելով։ Մեր տեսակը կարող է վրեժ լուծել եւ վրեժ լուծելու է, սակայն սպանել հատուկ ձևերով բնորոշ է թուրքին, որովհետև թուրքն էր այդպես վարվում եւ նույն, եթե հիշենք 1915 թվականը, ապա կհասկանանք, որ 15 թվականին սովորականի պես չսպանեցին ոչ Զոհրաբին, ոչ Վարուժանին, ոչ Սիամանթոին, ոչ էլ մեր մյուս անմեղմահատակներին։ Սպանեցին, ասենք այսպես, թուրքի պես, սպանեցին այնպես, ինչպես բնորոշ էր իրենց։ Սպանեցին ու զարկեցին մի գրականություն գրողների, որը հետո պիտի դառնար եղեռնապատումի գրականություն, հետո պիտի դառնար, ինչպես եղեռնի կազմակերպիչներից մեկն էր 15 թվականին չակերտավոր հույսով ասում, դուք դեռ շատ բան կունենաք արյան մասին գրելու, դուք դեռ շատ նյութ կունենաք այդ մասին գրելու, երևի թե նրանք կարելի է այս ավարտին նրա խոսքերով էլ պատասխանել, այո, մենք այդ նյութը կունենանք, մենք այդ նյութը ունեցանք, բայց դրա կողքին ունեցանք նաև հերոսապատումի գրականություն, ունեցանք նոր գրողներ, որոնք Թումանյանի բառերով ասած պիտի գովեն մեր նոր կյանքը, մեր հայրենիքի նոր կյանքը, որովհետև ստեղծվելու է հերոսապատումի գրականություն, որի վկայությունը մեր նորօրյա պատմությունը, մեր հերոսական արցախյան ազատամարտը, ապրիլյան քարորյան Երաբլուրում եւ այլուր հանգչող մեր հերոսները, եւ այս ապրիլ 24-ին օրվա խորհուրդն էլ ամփոփելով կարող ենք ասել, որ մենք ճանաչում ենք Թուրքին, ճանաչում ենք մեր թշնամուն, հիշում ենք եւ պահանջում։ Շնորհակալություն, առողջ եղեք։